Bariyerego hertagan ankam narikatsi arvisti miutya harkinerko hrandi hrandinki duisne dolor surakhin kor asur havakpelek mezel utakas harki kili anbayman aracharkeliyi khntrumem vodungais mirobe drutyam kartin inki shadak այս երեկոյի ընթացքին Սարգիս Ասպանյանի միջոցով մենք շատ խորը արահետներով, ճանապարհներով իդիվացահայտենք եւս մեկ անգամ հրանտինքին ինձ թվում է արդեն դարուջում դա բոլորին ծանոթ է եւ երեկոյի ընթացքին անպայման հնչելու են այն երգերը որոնք ինքը սիրել է լսել Անցամ իրեն ճանաչած մարդ որպես ինձ համար հիմա շատ դժվար է որովհետև անցել են 7 տարիներ եւ ես ինչ-ինչ պատճառներով չեմ կարողացել այցելել Կոստանդնուպոլիս եւ Շիրիման գարդում եմ որ ցեզ հետ միասին բոլորով հոգուս բարդը այսպես եմ ես տալիս շատ չեմ ուզում խոսքս երկարացնեմ եւ ուզում եմ Նարեկացի համույթին հրավիրել բեմ երեխեքը իրանց խոսքը այն երաժշտության միջոցով են ասելու ինչպես ասի որ հրանտին կսիրել է լսել
Masih sorry.
Kila yerine gitsinler. Yürer. 7 տարի առաջ այսօր տաղատ իր կնտագից ընկած հրամ տինքին ճանաչել եմ 1968 թվականից սկսյալ, 68 երևի սեպտեմբեր, նույն դպրոցն ենք աջախել, նույն կնտագեր ենք խաղացել, ամբողջ մանկության շրջանը իր եղբորը, ընտանիքին և մնացած բոլոր հարազատներին կաճածանոթ եմ. Ուզում եմ ձեզ ներկայացնել նրա կյանքն ու գործունեությունը, բայց մի քիչ մանրամասն տվյալներով, որը ինչու չգիտես Հայաստանում արդեն 7 տարի է զանգվածային լրատվամիջոցները չեն անդրադառնում մի մարդուն, որը իր ամբողջ կյանքը նվիրել է Հայաստանի և ձերի կատարման համար. Ուրեմն այսպես. 1915-23 թվականներին տեղի ունեցած ցեղասպանության արդյունքում Արևմտյան Հայաստան և Կիլիկիայում կորցրել են 1.5 միլիոնից ավելի հայրենակիցներ. Իսկ ինչ կան է մնացել, ոչ ոք չգիտի. Այսին նրանք, ովքեր մազաբուրձ են եղել, հրաշքով բրգվել Թուրքիա տաղանից, Հրանտը հենց այդ մազաբուրձ եղած հայության զավակներից մեկն է. 23 թվականին ստեղծված Թուրքիայի Հանրապետությունում հայկական ինքնությամբ շարունակում էր ապրել մոտ 300,000, իսկ բռնի իսլամացված հայերի թիվը կազմում էր մոտավորապես 350,000. Հրանտը 2004 և 2005 թվականին իր ստորագրած հոդվածներում և տված հարցազրույցներում ասել է, որ եթե այդքան հայ ինքնությամբ ապրող մարդ Թուրքիայի Հանրապետություն կոչված վարչական տարածքում կարողանար ժողովրդավար հանրապետության պայմաններում ապրել, ստեղծել, առարել, այսօր մեր թիվը ոչ թե պիտի լիներ 50-60,000, ինչպես ասում են, Կոնստանդնուպոլսում միայն ապրող, այլ մի քանի միլիոնից ավելի հայություն լիներ միայն Թուրքիայի Հանրապետության քաղաքացու կարգավիճակով. Հրանտ ինքը ծնվել է Մալաթիայում 1954 թվականի սեպտեմբերի 15-ին. Ծնողները մի կողմից Գարին, Էրզրում, մյուս կողմից Սեպաստիայի իրականում Գյուրին, բայց Քանգալ քյուղակահակից էին։ Նրանք իրար հանդիպել են Մալաթիա քաղաքում և այդ տարիներին Մալաթիայում ապրում էր մոտ 150-200 հայ ընտանիք, իբրև հայ ինքնությամբ ապրող հայկական անուններով, իսկ բռնի իսլամացված հայերի թիվը մոտավորապես 500 ընտանիք էր, ոչ միայն ուրեմն Գետրոն Մալաթիա քաղաքում, այլ ամբողջ շրջանակ, Արաբկիր, Տարենդե, Դողանշեհիր, Փյուտուրգե և մնացած ամբողջ տարածքում։ Սա Հրանտինքի ծնված դարիներին Մալաթիա քաղաքից, Արևմտյան Հայաստանի Մալաթիա քաղաքից մի լուսանկար է։ Հրանտը ծնվել է այս տան մեջ, հենց այս սենյակում։ Եվ Թուրքիայի պետությունը իբրև թե վերջին 3 տարիներում անընդհատ խոսում է, որ դա պիտի վերանորոգվի և դուրս Անկարան դառնա իբրև հայ-թուրքական հաշտեցման բարեկամության խորհրդանիշ, բայց առ այսօր չի կատարել խոստումը։ Սա Փաշորանի հայկական եկեղեցին է Մալաթիայի։ Մի քանի եկեղեցի եղել Մալաթիայում, առայժմ միան գանքուն եկեղեցին, որտեղ և գնքվել են Հրանտը, եղբայրները և մնացած բոլոր հայերը, որոնք Մալաթիայից են։ Սա հայկական թաղամասի հայկական դուներից մեկն է Մալաթիայի։ Տինք ընտանիքը մինչև 1961 թվականն է ապրում Մալաթիա։ Հրանտը թեր 7 տարեկան հասակում տեղափոխվում են Կոնստանդնուպոլիս։ 3 եղբայրը, ավակը ինքն է Հրանտը, հետո գալիս է Խոսրովը, 2 տարի ավելի փոքր և ամենավերջին երեխան Երվանդը, դրանից ևս 2 տարեկան փոքր։ Ուրեմն 7, 5 և 3 տարեկան երեխաներով Տինք ընտանիքը տեղափոխվում է Կոնստանդնուպոլիս, որտեղ հայկական մի թաղամասում Եդիկ Պաշա բնակվում են, որտեղ մեր հայոց պատրիարքը կա, և այդ ժամանակ ընտանիքը շատ ծանր կացության մեջ հայտնվում, անգործություն, տնտեսական խնդիրներ և նաև ներընտանեկան խնդիրներ, դժբախտաբար ծնողները բաժանում են իրարից և մեջտեղ մնացող երեխաներին,
Հանսումեն Մանգադուն, որ այդ ժամանակ Գեդիկպաշայի ուրեմն ավետարանչական եկեղեցու ժողովարան կոչված հատվածում շերոթիկ ընդունում էին հայ մանուկներին եւ Հրանտ իր երկու եղբայրներ հետ միասին դեղավորում է ժողովարանում։ Սա այստեղ դեսած բոլոր նկարները ինքը իր եղբայրը եւ իր մանկության դարիներին 61, 62, 63 եւ մնացած դարիներին կատարված ֆոտոներն են Հրանտի լուսանկարները։ 1961 թվականին բաղչանում է երջանկայի շատակ Կարեկին արքեպիսկոպոս Խաչատուրյանը, վերջին մոհիկան, այսպես ասած, Արմաշի բանկում հոգևոր ուսումը ստացած Տրաբիզոնցի ծնունդով սկանչելի մի հայ մարդ, որ գրեթե ժամանակակիցն է եղել եւ ճանաչել է Խրիմյան հայրիկին, ուրեմն նրա ակտիվ չանքերով է, որ եղել է ամբողջ հայկական բեգորների վերհանումը, բացահայտումը Հանրապետական Թուրքիա կոչված վարչական տարածքի տարբեր անկյուններում, որի իրոք արժանի հաջորդը հանդիսանում է շնորհ Պատրիարք Կալուսյանը, որը ինքը ևս հենց 1915 թվականին որ բացած եւ իր հայ ինքնությունը շատ տարիներ հետո նոր բացահայտած, իր մայրիկը 32 տարիներ հետո առաջին անգամ տեսած եւ մայրենի լեզուն միայն թուրքերեն է խոսացել, Յոզգատի Բոազդանի Իդելի գյուղում ծնված շնորհ Պատրիարքը մայրենի լեզուն միայն Երուսաղեմում հոգևոր ուսումը ստացած ժամանակ Սուրբ Հակոբ ժառանգավորած վանքում է սովորել։ Շնորհ Պատրիարքը 1961 թվականին ուրեմն ընտրվում է Կոստանդնուպոլսը հայոց Պատրիարք եւ հենց իր ճակատագիրը բաժնող իր հայրենագիտներին գտնելու համար ամենամեծ ճանկերն է կատարում։ 1961 թվականից մինչեւ 1971 թվականը Արևմտյան Հայաստան եւ Գիլիգիայում տասնյակ հազարավոր մարդիկ հայ ինքնությամբ ապրող, անունով, ազգանունով հայ, մեծ մասը ոչ հայախոս, բայց նրանց մեջ կան նաեւ հայախոս հայեր, բացահայտում եւ դրանց երեխաները հատկապես հայեցի գրթություն ստանալու նպատակով բերվում են Կոստանդնուպոլիս։ Այդ ժամանակվա թերթերից մեկը 1964 թվականի թերթն է, Մարմար օրաթերթը, շատ հստակ նշում է Արևելյան նահանգներեմ, այսինքն Հանրապետական Թուրքիայի Արևելյան նահանգը նկատի ունեն, որը համապատասխանում է մեր իսկական հայրենիք Արևմտյան Հայաստանին։ Արևելյան նահանգներեմ 16 հայ ընտանիքներ 3 Իստանբուլ եկան եւ դեղավորվեցան Քումկապում։ Քումկապում հենց մեր Պատրիարքանանի գտնված թաղամասն է։ Մասնավոր հանձնախումբը գսպաղվի քաղաքականների գարիկներով։ Այս նույնը, ինչ որ այս թերթում կրեթե օրեր շարունակ, ամիսներ շարունակ այսպես տարբեր հայկական թերթեր արձանագրել են, նույնը կատարվել է նաև 1916, 17, 18 թվերին, այսինքն Հանրապետական Թուրքիայի այդ 50 տարի արդեն գոյություն Թուրքիայում հայի համար քաղաքականության ճակատագիրը չի փոխվել։ Եվ 1964 թվականի վերջերին, 65 թվականի ամռան, հենց Տիգրանագերդի պատմական Դիարբեքիր Տիգրանագերդ քաղաքի, Տիգրան Մեծի հիմնադրած քաղաքի, ուրեմն քահանա Դեր Գիրագոսի չանկերով, որին ուղեկցել է նաև ավետարանչական եկեղեցու ծառայող ուրեմն պարոն Հրանտ Քիչիկ Գյուզելյանը, այս նկարում գտնված անձը Հրանտ Քիչիկ Գյուզելյանն է, իսկ Դեր Գիրագոսն է, բացահայտում են 1915 թվականից ի վեր միայն Սարերում ապրած, երբևէ քաղաք չճած, երբևէ որևէ հայի չհանդիպած, հա, եւ միայն իրար մեջ ամուսնանալով, հա, բազմացած մի դոխմին, վարդո դոխմին, հա, որոնց անդամների թիվը այդ թվականներին մոտավորապես 2000 հոգի էր։ Անաստաբաղության գսպաղով այս վարդոյի դոխմը մինչև իրենց բացահայտումը հայոց պատրիարքարանի կողմից, հա, իրենք միայն անունը պահելով, հայկական անունը շարունակել են իրենց կյանքը, հենց Իրաքի սահմանում, ուրեմն Ջիզրեբոտան գոչված հատվածը Մարդինի, Սիլոպի գոչված դեղի Սարերում, եւ անընդհատ այդ ամբողջ տարիներին 1915-ից մինչեւ 65, պատկերացնում եք, ուղիղ 50 տարի զինյալ թիմատրովականություն ցույց տալով քրդերին եւ թուրքերին, հա, ուրեմն մերժել են ուծացումը, մերժել են այլազգի դառնալը եւ իրենց ծննդյան վկայականների մեջ ծննդյան վայրը նշված է հայկական վարդո դոմ։ Պատկերացնում եք, փաստաթղթի վրա գրել են դվել, որ իրենք հայ են։ Հայերեն ընդհանրապես մեկ բառ չիմացող
Քրիստոնեություն որևէ տվյալ չունեցավ այս տողմի բացահայտումը երևի թե դետոնատորն էր ամբողջ այդ հանրապետական Թուրքիայի այդ ժամանակվա համար, որ նոր-նոր սկսել հայեր փնտրել ամենտեղ։ Վարդոյի տողմի մասին իմ պատմելուս, այսքան մանրամասն ներկայացնելուս ամենակարևոր հանգամանքը հենց այս տողմի, այսպես ասած տողմաբեդը, նահաբեդը անդիսացողը, Սիաբենդի աղջիկ Ռակելի ընդհանրապես մի քանի տարիներ հետո նույն մանգագունում Հրանտինքի հետ միասին հանդիպելով տարիներ հետո ամուսնության հասցնելով ընտանիք կազմելու հանգամանքն է։ Երկու հայ որբեր, այսպես ասած, Արևմտյան Հայաստանից, երկու տարբեր քաղաքից, Իստանբուլի Կոնստանդնուպոլսումի ուրեմն մանգադան հանդիպելով մանգության սիրով կապնվում են իրար և դա դառնում է հետո մի հայ ընտանիք՝ Ռակել և Հրանտինք։ Ուրեմն սա Կոնստանդնուպոլսի հայոց պատրիարք Շնորհակապետ Քարոսյանի այդ նրանց տեղավորած հայական եկեղեցիներից մեկն է, հենց Գեդիկ Փաշայի Կոնստանդնուպոլսը, և այս ամբողջ երեխաները այսպես այդ հենց այդ եկեղեցու ներքիներ նահարգում, մանավատվալային հարգում, ուրեմն իրենց հայեցի դաստիարակություն են ստացել, շերոթիկ մնացել են այստեղ, և նաև քանի որ եկեղեցի այդտեղ, իրենք ուրեմն մանգուց մեր հոգևոր արժեքներին են ծանոթացել, երջախումբ է հիմնվել մանուկներից, որոնք բոլորը քրդախոս էին, անխտիր քրդախոս, հա, որևէ այլ լեզու իմացող չկար այս երեխաների մեջ։ Այստեղ է հենց երևի թե հերոիկ չեք նկատում Ռակելը իր մանկության ժամանակ, այստեղ է Հրանտը, այստեղ է Գրգին Ռակելը, սա 1967 թվականին արված, 66-ի վերջ 67-ին արված լուսանկարներն է, հենց այդ հայկական եկեղեցիի մեջ, բոլոր այդ մանուկները, որոնք դուք տեսնում եք լուսանկարներում, ուրեմն զուտ Արևմտյան Հայաստան և Գիրիգիայում բացահայտված հայերի եգորներն են։ Ուրեմն, քանի որ Բոլսո եկեղեցիները և դպրոցներում, շփախտաբար շատ քիչ են քիշերոտիկ դպրոցները, չգային բավարար քանակով դեղեր, որպես այդ երեխաներին կարելիներ տեղավորել, դրա համար Բոլսոյի ընտանիքները յուրաքանչյուր երեխային կամ մի քանի երեխա իրար հետ միասին վերցնում էին տանում իրենց տունը, որպես թե հայերեն խոսեն տան մեջ, թե դպրոց տանեն, ուղեկցեն և այլն, բայց դա ևս անբավարար էր, որովհետև տասնյակ հազարներով հայեր էին գալիս Կոնստանդնուպոլիս, սա 1965-ից 70 թվականների արանքում էր նում, այդ 5 տարիների ընթացքում, որի սպերված երեխաներից մեկը ես եմ։ Ուրեմն Մարմարա ձովի ափին Թուզլա անունով թաղամասին ձովափնյա մի հողագդոր են քնում։ Այս մեծ հողագդորում հիմքից փորված սկսած, այս որ տեսնում եք 1967 թվականն է արդեն, որը 69-ին է ավարտվում ամբողջ շինարարությունը, հիմքից սկսած փորել ամբողջ ինչ կարուսել ավյուս արարյուս վրա-վրայի դրել հենց այդ երեխաները, այդ փոքր երեխաները 4, 5, 6, 7, ամենամեծը երևի թե Հրանտն է եղել այդ բոլոր երեխաների մեջ, որ այդ ժամանակ երևի թե պիտի լիներ 10 կամ 11 տարեկան մոտավորապես, և այդտեղ հիմնում են մի հայկական ճամբար, դպրոց, այսպես ասած, որը դարիներ հետո, երբ որ բացումը գադարում է, անունը տնում են արմենակների, արմենուհիների ճամբար, այսինքն այդ յուրաքանչյուր գտնված հայ երեխային ընդհանրապես կոչում էին արմենակ կամ արմենուհի։ Սա հենց այդ երեխաներն են, որ ձովից չուր են բերում թույլերով և կառուցում են իրենց բույնը, այսպես ասած, Թուզլայի ճամբարը։ Այս երեխաները ավազ են գրում և արդեն երկհարգանից էր դեսասպանում ամբողջ երեխաների կրտինքով կառուցված այս Թուզլայի ճամբարում է, ուրեմն մեծացել Հրանտինքը, Ռակելը իր դիգինը, Հրանտի եղբայրը Խոսրովը, Երվանդը և մնացած բոլորը, նրանցից մեծ մասը մանկության ընկերներն են, դասընկերները, տարբեր հայկական դպրոցներում էինք սովորում, որովհետև դեղ չիգար Կարագյոզյան, Ներսեսյան, Կալֆայան, Անարատղղություն, Եսայան, Սահակյան, ես տվում եմ այդ դպրոցների անունը, որ այդ ժամանակ 36-ից ավելի դպրոց կար, միան Կոնստանդնուպոլսում կորձող, դեղ չիգար, այսենց հադուկատոր էին բերում, որ մենք կարողանանք նստել և հայերեն սովորենք և Մաշտոցյան դարերին ծանոթանանք և ընդհանրապես հայեցի դաստիարակությամբ մեզ գրտեցին հենց այդ տարածքում։ Ուրեմն այս
բացման ժամանակաշրջանն է արդեն, որ այդ Տուզլա թաղամասի մանգական ճամբարը բացվում է, այս ամբողջ գործերը համագարկել է եւ գադարել է պարոն Հրանտ Քյուկյուզելյանը, որին անձամբ ճանաչելու պատիվն ունեցել 1968 թվականից սկսյալ, եւ արդագարկ անձնավորություն, մեծ հայրենասեր ու երեխաներին իր ամբողջ կյանքը նվիրած մի հիրոք շատ վեհ անձ, որը յուրաքանչյուր երեխայի եւ ընտանիքի հետ սպավել եւ իրենց ամբողջ ուսումնական շրջանում հետևել է հենց ինքը։ Մի անբարոն Հրանտ Քյուկյուզելյանը Էրզուրումում, Սերձովի ափում Պոնտոսում, ուրեմն Վանում, Բինգելում, Տիգրանագերդ, Մարդին, Ուրֆա, Սղերդ, Այնտապ, բազմաթիվ բազմահազար հայերը կդել, եկել է Պոլիս, զեկուցել է Կոնստանդնոպոլսի պատրիարք շնորհք արքիեպիսկոպոս Կալուստյանին, որ այդտեղ տասնյակ հազարներով մարդ, եթե կարողանանք տեղավորել, ուզում են գաղթել գալ Կոնստանդնոպոլիս, որպես այստեղ իրենց հայկական կյանքով ապրեն, եւ երևի թե ամբողջ իր կյանքը նվիրել է այս թաքնված հայեր, ասած զբդյալ հայերի բացահայտման, եւ հենց դրա համար 1980 թվականին Հրանտ ինքի հետ միասին, դրանք անդրադառնան քիչ հետո, ուրեմն Թուրքիայում տեղի ունեցող ռազմական հեղաշրջումից անմիջապես հետո ձերբակալվում է եւ ամենաանվանելի տանջանքներից, ֆիզիկական գդալներից անցկացում, քանի որ թուրքերը իրեն անպաստանում են Անատոլիայում հայտնաբերելով թուրք եւ քուրդ երեխաներին բերել Իստանբուլ եւ նրանց դարձնել հայ։ Սա էր Թուրքիայի Հանրապետության Հրանտ Քյուկյուզելյանի առած ամբողջ առաքելության պատասխանը։ Ուրեմն Տուզլայի արմենակ արմենուների մանկական ճամբարում էլ իրար հանդիպեցին, ինչպես քիչ առաջ ցեցի, Հրանտ ու Առաքելը։ Սա թուրքական թերթն է դպագրել սրանից մի քանի տարիներ առաջ, նույն ժամանակաշրջանում այդտեղ եղած երեխաներ լինելով, եւ ճակատագրի բերումով այդպես է լինում, որ աղջիկների մեջ ամենաավակը հենց Ռաքելն է լինում, իսկ տղաների մեջ Հրանտը։ Եվ քանի որ իրենք իրաս տարիքով մոտիկ են, բացի այդտեղ մանգատունում այդ ճամբարում ուսանելուց, նաև իրենք հսկիչություն են անում նրանցից հետո եկող այլ երեխաներին, եւ արդեն մշտապես բնակվում են Տուզլայում, արդեն 24 ժամյա իբրև աշխատագից արդեն այդտեղի ճամբարի, ուրեմն տղաների եւ աղջիկների բաժանում կար Տուզլայում։ Ուրեմն Հրանտը այստեղ հսկիչն է հենց այդ Տուզլայի ճամբարի, Ռաքելը ողկու, եւ դեռ նոր երեխաներ են գալիս Բիտլիսից, հատկապես Ադիամանից, Մալաթիայից, հա, որ այս նույն ճամբարում դեղավորվեն։ Այստեղ է նաեւ մի քիչ ավելի հասուն ժամանակաշրջանում իբրև, այսպես ասած, գամավոր այդ ամբողջ ճամբարին նվիրված հայուհիների եւ հայերի իրար հետ մի խմբանակալ, որ բարոն Հրանտ Քյուկյուզելյանի, այսպես ասած, Բորիսը ընդմիշտ լքելուց մոտավորապես մի քանի ամիս առաջ է այս լուսանկարը արվել, այսինքն 1980 թվական, այս լուսանկարի համար եմ ասում, ուրեմն ուստի Տուզլայի ճամբարի պատմությունը ավարտվեց այսպես, երբ Հրանտ Քյուկյուզելյանը եւ Հրանտ ինքը իրենք փանդում էին եւ տանջանքների էին ենթարկվում, ճիշտ այդ ժամանակահատվածում 24 սեպտեմբեր 1981 թվականին Հայաստանի ազատագրության հայ քաղաքի բանակը Ասալան, ուրեմն Փարիզի թուրքական հյուպատոսարանը վերցնում է իր ձեռքը, Վան գործողությունն է պատմական, հերոսական, եւ Ասալայի 4 մարդիկներ այդտեղ իրենց ձեռքում ունենալով 167-ից ավելի, հա, թեսպանը, հյուպատոսը եւ մնացած բոլոր աշխատողները ոչ մեկին մատով չեն գտնում, ասում են, մենք ձեր դեմ ոչ մի բան չունենք, մենք ձեր բեդության համար ենք այստեղ, մենք պահանջում ենք 5 թուրք, 5 քուրդ եւ 5 հայ քաղաքական փանդարյալների ազատ արձակումը, իսկ այդ 5 քաղաքական հայ փանդարյալների առաջին դեղում Հրանտ Քյուկյուզելյաններ, երկրորդ դեղում Հրանտ ինքը եւ մնացածը, հիմա կզանոթանաք մնացած հայորդիներ, Կարվիս, ուրեմն Կարավետ, Մուրադ, Հայկ եւ մնացածը։ Ահա 81 թվականի այդ զինվորական գործողության ընթացքում էլ, չգիտենք ինչ հանգամանքներում, երևի թե ավետարանչական եկեղեցու, այսպես ասած, միջազգային
ճնշումին դեղի է դվել Թուրքիայի Հանրապետությունը եւ Պանդում գտնվող Հրանտ Քիչիկ Գյուզելյանին արձակում են ազատ եւ նա գալիս է Ֆրանսիա եւ որ ես իրեն առաջին անգամ տարիներ հետո Ֆրանսիայում այդտեղ եմ հանդիպել եւ ապրել է Մարսելյ եւ Մարսելյում հանկուցել եղավ սրանից 4 տարիներ առաջ Հրանտ Քիչիկ Գյուզելյանը մի մեծ հայորդի Tuzla'yı Cambari Zamiş Abes'e de Bezcihan uğramın Tıbrotsun Yerevit'e Yergu Dari usulunlar otuyun ıstatsız Hrant'ı, Hrant Dink'ı Degapokhume Mer Tıbrots im yev ir miyasin sorvaz Tıbrots'u Surbhaç Tıbrevank'ı Surbhaç Tıbrevank'ı Gırkin Vertiyase vor Karekin Arkebiskopos Khachaturyan'ı himnatrats Hazarnar 51 tıvaganin himnatrats 53 tıvaganin tırnere patsats Այդ դպրոցն է, որտեղ բացառապես կարելի էր միայն Արևմտյան Հայաստան և Գիլիկիայի ծնունդ լինելու հանգամանքով ուսանել։ Եթե դուք բոլսահայի իրավունք չունեիք Սուրբաճ դպրոցում ուսանելու, ուրեմն պետք է, որ ձեր ընտանիքները Քավարից լինեն Արևմտյան Հայաստան և Գիլիկիայից, և մենք հենց այդ հանգամանքով հայտնվել ենք Սուրբաճ դպրոցում։ 6 տարիներ շարունակ ուսումը ստացել եմ, հրանտի եւ ուսումը ստացել եմ այս դպրոցում, որտեղից մի քանի մետր անդին մեր Բանաստեղծ Պետրոս Տուրյանի շիրիմն է, դա Սկյուդարի Բաղլար Վաշու Հայկական Գերեզմանատան ուղիղ մի քանի մետր ներքևում գտնվող Սուրբխաչ Եկեղեցուն գից մի դպրոց է։ Հրանտինքի, Հրանտինք, այդ ծեր լսած, ծեր ճանաչած Հրանտինք դառնալու ամենամեծ հանգամանքը կամ ասենք Գրվանը հանդիսացել է մի ուրիշ հայորդի բաթմական Դիքրան Մեծի հիմնադրած Դիքրանագետ քաղաքից, որ այժմ Սիլվան է կոչվում, Սասունցի մի հայորդու զավակ Արմենակ Բակրջյանը։ Արմենակ Բակրջյանը հանրապետական Թուրքիայի պատմության մեջ ամենակարևոր թեմքն է, հատկապես հայության համար։ Իր անունը նա ստացել է հրայր դժոխք մականունով մեր իմացած հերոս Ֆիդայից Արմենակ Վազարյան իսկական անունով, ուրեմն հենց հայրը իր տղային Արմենակ է կոչել այդ Ֆիդայու անունը ապրեցնելու կենդանի պահելու համար։ Արմենակը ևս իր մանկություն անցկացրել է ուրեմն հայկական մանկական մեջ, Պոլիս և Սուրբաճ դպրևանքում ծանոթացել է նույն թասարանում սովորելով Հրանտինքի հետ և 1972 թվականից հետո նա մասնակցեց Թուրքիայի ամենակտիվ ուսանողական շարժումներին, որոնք բոլորը ցախ ուղղվածություն ունեին, եւ այդ շարժումները հետո դարձան զինված պայքարի իշխանությունը զենքով դավալելու շարժման, եւ Արմենակ Բակրջյանը, Հրանտ Դինքը եւ Ստեփան Չնարյանը 3 դասընկերներ արդեն շրջանավարտ դինելով Սուրբաճ դպրևանքից որպեսի Սարբ Բարձրանան եւ Թուրքական իշխանության դեմ զինյալ պայքարդան գնում են, դիմում են ուրեմն Թադարան, որպեսի իրենց անունները փոխեն հայկական անունները։ Արմենակը, որ լուսանկարները տեսնում եք, դառնում է Օրհան փաստաթղթով, Հրանտ Դինք դառնում է Ֆրատ, Եփրատ գետի թուրքերեն անվանումն է, իսկ Ստեփանը դառնում է Մուրադ։ 2004 թվականին Bolsum, İmamlı Asulisum, Ampoş Türkiye'yi çak şarjörleri masnaksız İmamlı Asulisum, Hrant Dink'ı, uremen partrasayın etse sarsa ases, men nüynisk, haga Türkagan et bedagan şırçanak neri, İren çakagomuya Marksist nergayasma o Martkans hamar, İprev Haydar, Antuneli Çeyink, Dramar, men karuanu men miyen Türkagan anlarov hanteskav, orada mer haylagan anunları nüynisk, İren samar horteyim. Որ մնաց մեր պատմական արտարության բանջը հայտադը։ Արմենակ Բակրջյանը 1976 թվականին 6 զինվորական շատ դուրս գործողություն է կատարել Թուրքիայում եւ դրա համար ծերպակալվել եւ ծմախ դատապարտվել է Պանդարգության։ 1977 թվականին իր ընկերները Պանդից բաղձրել են Արմենակին եւ Արմենակը 77 թվականի Աշնանից մինչև 1980 թվականի 13 մայիսի օրը, որ իր վերջին երկրային կյանքի օրն էր, ուրեմն զենքը ձեռքին փախման մեջ մտնելով թուրքական զինվորականության հետ անմահացավ։
Սա Արմենակ Բակրջյանի քերեզմանն է, որ այսօր գտնվում է Դերսիմում, հենց, հա? Եվ այս մեր Արածանի կետն է, հայկական, որ Բարձունքից Արմենակի քերեզմանը հենց այդտեղով նայում է իր ընկերները, այդտեղ են կառուցել քերեզմանը, որի վրա իր անուն ազգանունը Հայադար եւ հայերենով գրված է։ Հրանտինքի ամենամտերիմ եւ ամենալավագույն ընկերը անցածող Արմենակ Բակրջյանի զուգապերումից գրեթե 3 թե 4 ամիս հետո Թուրքիայում դեղի ունեցավ հեղաշրջում, ռազմական հեղաշրջում 12 սեպտեմբեր 1980 թիվ 650,000-ից ավելի մարդ ցերպակալվեց, փանդարգվեց եւ զնդաններում դանդչվեց։ Ես այդ ժամանակ հենց Թուրքիայից փախել եմ ուղիղ 14 օր հետո այս ռազմական հեղաշրջումից դուրս եմ եկել եւ հասել Եվրոպա, որտեղ եւ ապրել եմ իմ մնացած յանքը մինչեւ Հայաստան մշտական բնակության տեղափոխվելս։ Ուրեմն Հրանտը 12 սեպտեմբերի այդ հեղաշրջումի շատ քիչ ժամանակ առաջ 77 թվականին Ռաքելի հետ ամուսնանում է եւ ունենում են երեխաներ։ Նա տեսնելով, որ Թուրքիայում այդ խառնաշփոթ ժամանակահատվածում հայերը ոչ մի կողմից բարեկամ չունեն, ընդհանրապես այդ ցախ շարժումների այդ հորցանուտից դուրս է գալիս եւ մի քանի տարիներ երկար ժամանակ Փանդերում մնալուց հետո իրեն նաեւ դեղաշերժվելու իրավունքից են զրկում, ինքը չի ունենում անձնակիր եւ մշտապես ոստիկանության երևի յուրաքանչյուր ամիս ըստորակություն է դալիս չհեռանալու մասին, Կոնստանդնուպոլիս այդ տղամասում, որտեղ որ ապրում է, եւ իր այդ ամբողջ ապրումները իր մանկությունից եկած էս ամբողջ ինչ որ ես ես փորձում եմ բարերով բացատրել, ուրեմն նա որպեսի կարողանա այդ ամբողջ բանանի մի միտք է հղանում, որ այժմ Թուրքիայի Հանրապետության քաղաքացի անցածող եւ հայախոս չեղող տասնյակ հազարներով մարդկանց հասանելի լինելու համար պետք է մի դերթ ունենալ մամլոյի միջոց եւ իր շատ մտերիմ ընկերների հետ, մի քանի օքի, որոնցից մեկը նաեւ մեծ եղբայրս է, Հավաքի եղբայրս Հակոբը, ուրեմն 1996 թվականին հիմնադրում են Ագոս շաբաթադերթը։ Ագոսը, որի խմբագրավետն էր Հրանտը, միակ հայկական մամուլի մեջ միակ թերթն է, որ աշխարի ցանկացած գետ հասանելի է։ Եթե դուք գնաք Նոր Զելանդա, այդտեղ որևէ հայկական թերթ չեք գտնել, բայց գրվում Ագոսը գա։ Ավստրալիա, Արգենտինա, Լոս Անջելես, Կանադա, Վանկուվեր, Դանիա, Շվեդիա, այսինքն աշխարհասփյուռ հայության յուրաքանչյուր գետում, որտեղ մենք քաղտոջախ ունենք, թե չունենք, քանի որ այդտեղ ապրում են նաև բացի հայերից այլ ազգություններ, ասորի, կախտիացի, եզդի, քուրդ, թուրք եւ այլն, Ագոսը հասանելի է։ Ուստի Ագոսը սկսում է իր գենսակրությունը 5 ապրիլ 1996 թվականի իր Անտրանիկ համարի լույս ընձայմամբ։ Եվ քանի որ Հրանտին, ինչպես քիչ առաջ ասացի, դեղաշարժվելու իրավունքից զրկել էին եւ նա չուներ որևէ անձնակիր, որ գնար իր հարազատներին, բարեկամներին այցելել որևէ տեղ, ուրեմն այդ ամբողջ արգելանքը վերջ կտավ 2002 թվի բանին, մայիս ամսին, երբ Ֆրանսայում Կաննի կինոպարադոններ եւ առաջին անգամ դիտի ցուցադրվեր Արարատ ֆիլմը Ատոմ Եգոյանի, Արսինե Խանջյանի։ Ուրեմն նա շատ էր ցանկանում իր առաջին այցելությունը անձնակիր, այսպես ասած, օգտագործելու առիթը իր հայրենիք Հայաստան գալու հանգամանքով, եւ միայն 3 օր էր Բոլիսից մեկնելով Կաննի ֆիլմի պարադոն, այդտեղից ուղիղ վերադարձավ, եկավ առաջին անգամ Հայաստան, ես իրեն դիմավորել եմ, առաջին անգամ էի հանդիպում Հրանտի հետ, շատ երկար դարներ հետո, 1980-ից ի վեր իրար չէին տեսել այլևս, քանի որ ես Թուրքիան գկել էի։ Ուրեմն 2002 թվականին իր առաջին այցելությամբ երկու շաբաթվա համար գտնվեց Հայաստան, ու երևի թե չի գնել մի ժամ ու ես, ու անընդհատ հարց, անընդհատ հասկանալ հայկական իրողություն, հայկական ցեղասպանություն, Հայաստան, Արցախ եւ այլն, խոսելի գետ կան շատ բան կար, որ երևի բարձրավես ժամանակը չէր հերիք, ինչ շաբաթներ, ինչ ամիսներ, իտակ ամբողջ
Եվ ինքը հավատքով պատմում էր, որ Թուրքիան փոխվում է, հասարակությունը փոխվում է, հիմա մենք կարողանում ենք մեր ցայնը բարձրացնել, առաջվա նման չի, իրենք ուզում են եվրոպական արժեքներին թևի կայլ գադարել, դրա համար հայկական հարցը, հայկական հանգամանքը շատ կարևոր դեր է գադարում, որ նա կարողանում է Թուրքիայի տարբեր զանգվազական հրատվամիջոցներով բարձրացնել այս հարցը, ասում է ես բացի ագոսից նաև թուրքական թերթերում սյունակիր եմ, ունեմ հոդված, հոդվածներ դպակրվում են, և դա քննարկվում է, և մարդիկ արձագանքում են դրան, ասում է իմ համակարգիչի մեջ չես կարող պատկերացնել ինչ կան էլեկտրոնային փոշտով նամակ եմ ստանում, հա, պարզապես, որտեղ մարդիկ ասում են, գիտես, մենք ևս ցակումով հայ ենք, և ուզում ենք վերահայանալ, հա, դուք մեզ որևէ ձևով կարող եք աջակցել, օգնել բան, և ասում անմիջապես գաբնում եմ Բադրիարք Հոր հետ, Մեսրոպ Մուտաֆյան Բադրիարք, անշուշտ արդեն իր ժամանակաշրջանում, ու բազմաթիվ հայեր արդեն այդ հրանտի, ագոստերտի խմբակիր տարնալուց հետո, ինչպես ինքը, ինչպես մենք, ինչպես մեզնից առաջ և մեզ հաջորդողները գալիս են Կոստանդնուպոլիս կրկին հայկական իրենց կյանքը ապրելու բանով։ Ագոստերտը իր առաքելությունը լավագույնս կատարում էր, որը մինչև 2004 թվականին քիչ թե շատ, հա, խնդրահարույց տարբեր, ուրեմն խնդիրները առաջ է կանգնած եղել, բայց հենց ճակատագրական ամենամեծ, այսպես ասած, պատճառը հանդիսացող թեգուս շագերդիալ, բայց իրեն ճանաչող գրեթե բոլոր ընկերները միահամուր միակարծիք են այդ ուղությամբ, որ Հրանտը արեց մի քայլ, որը Թուրքիայում թույլատրելի չէր։ Հրանտը բացահայտեց, որ Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի այն տարի մի հայկական մանգադնից, որբանոցից վերցված Խաթուն Սևիլջյան իսկական անունազգանունով այդ ժամանակ 5 տարեկան աղջնակը, իրեն որդեգրած աղջիկն է, որը Թուրքիայի ազգային հերոս, առաջին ռազմական օտաճու Սավիհա Գյոկչեն թուրքական անուն ազգանունով ապրել է։ Ուրեմն 2004 թվականի այդ հոդվածից հետո արդեն սկսան շատ լուրջ սպավել ազգային անվտանգության մարմինները Հրանտ Լինքով։ Եվ 2004-ից մինչև 2007 վերջին 3 տարիները երկրային Հրանտի ամենալուրջ հանգամանք եղավ սա, և առ այսօր Թուրքիայի ազգային անվտանգության խորհուրդը Սաբիհա Գյոկչեն, այսինքն Խաթուն Սևիլջյան, մեր այրենակցուհու դոսիեն, իբրև պետական քաղնիկ չի բացում։ Հետաքրքիրը այդ է, որ անցյալ տարի մի հետազոտող Աթաթուրքը ունեցել է 4 հատ որդեգրած աղջիկ, ինքը երբեք երեխա չի ունեցել։ Ուրեմն այս 4 աղջիկների նկարներն են այստեղ։ Հետաքրքիրը այդ է, որ Սաբիհա Գյոկչեն, Խաթուն Սևիլջյան, որ ցույց եմ տալիս, դրա կողքը գտնվող աղջիկը ևս Ամասիայից վերցված մի այլ հայուհի է, և հիմա այդ հետազոտողները սկսել են լուրջ սպավել այդ հարցով ևս, որ Մուստաֆա Քեմալի մոտ հայ այս որբուկների 1915-ի ցեղասպանության զոհերի հանդեպ այս հետաքրքրությունը որտեղից է գալիս։ Ուրեմն ագոստերտը ևս այս արդիվ կորձը արել։ Սաբիհա Գյոկչենը Թուրքիայում համար մեկ ազգային հերոսն է համարվում, իր անվանպ է հենց Բոլսո միջազգային ամենամեծ օդանավակայարանը, իր անունով է լոչում, Սաբիհա Գյոկչեն օդանավակայարան, և այս Հրանտի ագոսի Խաթուն Սևիլջյան հայկական անուն ազգանման իր իսկական ինքնությունը բացահայտելուց անմիջապես հետո թրկական, հատկապես ֆաշիստական ազգայնամոլական շրջանակների թերթերում լքի այս երկիրը, Սդախոս, մեր ազգային հերոսին չես կարող գտնել, հային նայի, ինքը ագոսը ուզում է մեր համագարկը փոխի, ինչը ուզում ես մարդը, և այլն, սրան անշուշտ մեղմ ասած ձեր քաղաքագիր, բայց առավոտից գիշեր Շուն, Շանլագոտ, Շուշանորթի, արդեն հայերին այդ մինչ այդ թիվերը չէին ասում, հայլ այսում էին քյոպեկլեր, հայեր, այսինքն շներ, անվանում էին թերթերը այսպես, նույնիսկ ես վկայել եմ նրան 1984 թվականին Գենտանների պաշտպանության, անասունների պաշտպանության կոմիտեն մի թերթին թադի էր դվել, որ դուք կրելով շներ, նկատի ունենալով հայերին, վիրավորում եք շներին, իրականում
եւ այդ թաղը դեղի ունեցավ։ Սա հարավետական Թուրքիան էր։ Երկրով մեկ ազգայնանով ֆաշիստ ուժերի կողմից հրանդի դեմ աննախադեպ դշնամական հարձակումները սկսվեցին գունատարծավ ժողովրդի դշնամին։ Վերջին 3 տարիները իրոք շատ դժվար անցել հրանդի համար, նախ իրեն թրկության բադիվը վիրավորելու համար բադի դվին, դրանից հետո երբ ինքը ասեց 1915 թվին, դրան նախորդած եւ հաջորդած ժամանակ ցեղասպանությունը դեղի ունեցել, պետք է իրերը գոչել իրենց անուններով, դա անհերկելի ցեղասպանություն է, եւ քանի որ հարավետական Թուրքիայի քրեական օրենսգրքով նախադեպված 301 հոդված կա, որը արգելում է ցանկացած մարդուն ցեղասպանություն բառը օգտագործել, իրեն թադի դվին եւ դատադրում էր իր ընտանության ռոք թադը չէր ավարտվել, բայց դրանից հետո ուրեմն հրանտը, որ թիմել էր եվրոպական մարդու իրավունքների թադարան, թադը շահեց եւ այդտեղ անմեղ ամբարդ ճանաչեցին հրանտին։ Ուրեմն այդ 2004-ից մինչեւ 2007 թվականի մասին կարելի ասել, որ իր ընտանիքի յուրաքանչյուր անդամը, երեխեքը, որ այդ ժամանակ դրթողոցական հասակի երեխաներ էին, դիգինը, ինքը, եղբայրները, հատկապես տինքը ընտանիքը, բայց նաև Ագոս շաբաթադերտի տարբեր աշխատակիցների դեմ քրեթե 24 ժամյա սպառնալիքների դեղադարապ է դեղորեցել, եւ այդ մարդիկ բալանտի կարգավիճակով յուրաքանչյուր ռոպե իրենց այդ ինչ լինել անհայտ պայմաններում քոյադվել են, ապրել են։ Քանի անգամ ընտանիքում արդակախտելու, լքելու, գնալու, Թուրքիայից ընդմիշտ հեռանալու խոսք է բացվել, որը միանգամայն հրանտը մերժել է, որ մենք ծնվել ենք այստեղ, սա մեր հայրենիքն է, դարավոր մենք չենք լքել այստեղը։ Եվ իր այս թիմադրողականությունը, ինչպես գիտեք, վերջ կտավ մի հոդվածով, որը ինքը գրել էր, բայց դեռ չէր նվագրվել այդ հոդվածը, այսինքն ինքը դրա լույս ընձայումը չտեսավ։ 19 հունվար 2007-ի իր վերջին ստորագրած հոդվածը, որ պիտի լույս տեսներ, ժամեր անց միայն լույս տեսներ, խմբագրությանը հասցրել էր, գրել էր այս երկրում աղավներին չեն խփում, սխալվեց հրանտը, այդ երկրում հենց աղավներին էլ խփում էին, և իրեն հենց իր խմբագրության շենքի շիշտի թաղամասում բոսո զգետնեցին, սպաննեցին, սակայն այդտեղը, որ սխալվեց այդ սպանությունը կատարող, այսպես ասած, խորհրդություն գոչված Թուրքիայի ազգային անդամության խորհուրդը, որը հենց ինքն է ետևում այս ամբողջի, որովհետև աննախադեպ մի իրավիճակ դեղ ունեցավ իր սպանությունից անմիջապես հետո, 100,000-ավոր մարդիկ հրանդի այդ թափորի հետևից կան մինչև հայկական քերեզմանատուն մասնակցեցին, օրեր շարունակ Ագոս շաբաթադերթը անանցարենի էր այդ ամբողջ բոլսո ամենակարևոր բողոդայի վրա գտնվող խմբագրադունը, ուրեմն հրանդինքի սպանվածդեղը դարձավ իր աննախության հենց հիշատակման խորհրդանիշը, և յուրաքանչյուր տարի այս տարի արդեն 7-րդ անգամ մարդիկ այդտեղ են հանդիպում իրար, դա դարձել է հրանդինքի կետ, այսպես ասած, Բորիսում, հենց իր սպանված տեղ, այրը։ Ուրեմն 100,000-ավոր մարդիկ, որ բոլորս հրանտ ենք, բոլորս հայ ենք կարկախոսով ընկել էին փողոցներ, աննախադեպ երևույթ էր Հանրապետական Թուրքիայի պատմության մեջ, որ իրոք, այսպես ասած, շատ ինքնաբուխ, շատ հեռավոր ծայրերից Թուրքիայի, ընդուպ մինչև Վան, Մուշ, Տրաբիզոն, Արտվին, Մուսալեր, այնտեղ ավտոբուսներով մարդիկ հենց իրենք իրենց ելնում գալիս էին Բոլիս, որպեսզի իր թաղման արարողությանը մասնակցեն, քոնե ներողություն խնդրելու կարգավիճակով, երբ մարդիկ հարցնում են այդ ասողները արդյոք հայերի էին թե ոչ, դա ոչ ոք չի կարող պատասխանել հարցին, որովհետև այդքան մարդ է բացահայտվել իր զոհվելուց մինչ այսօր, այս 7 տարիների ընթացքում, որ մարդկանց անուններ էին գալիս, ես ասում եմ, հնարավոր չի այդ մարդը հայ լինի, այդ մարդը հայ դուրս եկավ, եւ ոչ թե միակողման, այլ երկկողմանի, եւ այսպես շարունակվում է հենց այդ ոտիսականը, ծնդյալ հայերու, թակուն հայերու, եւ այդ ամբողջի բանում հրանտի ամագն ու քրդինքը անքնահատելի է, այդքան շատ, ուրեմն
Այդ 100 հազարները, որ իրեն մենք ռանտենք բոլորս հայեն կարկախոսով ճանապարհեցին դեպի ավերժություն, այժմ ռանտի ընկերները կարկավիճակով մի հասարակական գազմագերություն են ստեղծել և դարբեր հատվածներում հայոց ցեղասպանությանը նվիրված է, հայկական իրողության, հայոց արվեստը, պատմությունը, մշակույթը, քրագանությունը, մեզ վերաբերող կրետե յուրականչյուր հարցի արդիվ սիմպոզիումներ, սեմինարներ, կոնֆերանսներ, դարբեր համասարաններում, դարբեր հասարակական գազմագերություններ ու գազմագերպմամբ արվում է և գնալով նրանց թիվը ավելանում է։ Եվ նրանք հենց այս 100 հազարների մեջ գտնված երիտասարդներ էին։ Ես ճանաչել եմ մարդիկ, որ հայության հետ որևէ առնչություն չունեն։ Թուրք, կուրդ, չերքես, հա, իրենց երեխաների անունը, երբ որ ծնվել է երեխա, հենց իր զոհաբերումից հետո անունը Հրանտ են դրել, զարմանալի բան, բայց դա եղավ։ Անշուշտ Հրանտի եղերական այդ մահը այրիացրեց նաև Ռաքելին, որը դարձավ Հրանտից հետո այդ ճահագիրը, այդ ամբողջ աշխատանքների շարունակողը, և իր որդին Արարատը, և իր աղջիկը Սերան, և մյուս աղջիկը Բայծարը, Հրանտ ունեցել է 3 երեխա, 3-ն էլ հասուն, շատ լուրջ երեխաներ են, և շարունակում են այդ ամբողջ գործը, արդեն հիմնադրվելով Հրանտինք հիմնադրամը։ Ուրեմն, որ բացավ բուսայությունը բնականաբար, որի գրեթե ոչ այսպես ասած բաշտոնական, ոչ օրինական, քանի որ չի գա Բորիսում այդպես ձևավորված ինչ-որ բան խոսնակի դարկավիճակով, բայց հենց Հրանտինքն էր հայերի խոսափողը, հենց Հրանտինքի հետ էր թե պետական բաշտոնական շրջանակները, թե ոչ պետական շրջանակները շփվում, հարցեր տալիս, հերոսվարիկներով հրավիրում էին տարբեր հարցազրույցների, հա, և արձարծում էին հայկական ամբողջ եղած չեղածը, իր նման էր նաև, գուցե նույնիսկ հոգևոր ոլորտում ավելին, հա, Մեսրոպ Մոթաֆյան Բադրիարքը, Մեսրոպ Արքիևիսկոպոսը էր, որին դժվարտաբար Հրանտին հողին հանձնել և թամբանականը ասել է ճակատագրի հեգնությունների երևի Մեսրոպ Բադրիարքի համար արժանացավ, որը Հրանտից շատ քիչ անց, ընդամենը 6 տարի հետո, ես շատ համոզված եմ ասում, բայց չգիտեմ պատմությունը ինչքան գահստարի եմ ասածները, սենց Թուրքիայի նույն ազգային ավանդական, շատ վստահաբար եմ ասում, կողմից թունավորվելով առայեսօր հիվանդ կարգավիճակում են։ Ես Մեսրոպ Պատրիարքին ևս ճանաչում եմ այդքան ժամանակ, ինչքան ժամանակ Հրանտինքին, նրան ոման բայձար հոգևորական, երևի թե մեր եղեցին շատ քիչ ունեցել և հազիվ այսօրվա հիմագվա գործող հոգևորականությանը բավականին կաչածանոտ լավատեղյակ մարդ, ասում եմ, որ չունի իր նմանը, և այսօր այդ մարդը Մեսրոպ Սրբազանը միլիոնից մեկին բադահող մի հիվանդությամբ ինքը իր ով լինելը նույնիսկ չի իմանում, պատկերացնում եք, իսկ եթե Հրանտից հետո լիներ Մեսրոպ Պատրիարք, որ եղավ ընդամենը 2 տարի հազիվ, ծկեց մինչև 2010 թվականները, մենք այսօր բոլորովին այլ հայկական համայնք իր խնդիրները լուծելու ճանապարհին գնանայինք հենց Կոնստանդնուպոլսում։ Ուրեմն, որ բացավ մարդկությունը, Հրանտը որովհետև իր ասելիքով ավելի շատ մարդասիրական համամարդկային արժեքներով ապրող մարդկության հասանելի դարձավ, թուրքերը Հրանտից վախեցան միայն 1 պատճառով, իրեն լսում էին, սա շատ կարևոր էր, որևէ մարդ կարևոր չէ ով, թե գուզ իրեն թշնամի համարող, այսինքն հագնտեմ իրեն գնացող ասող մարդիկ իրեն լսում էին, իրացայնը արդեն լսելի էր դառնում հասարակության, դրան տարբեր խավերին, սա շատ վտանգավոր էր, աննախադեպ էր Հանրապետական Թուրքիայի պատմության համար, և պետք էր այդ վտանգից զերծ մնալ, և հենց դրա համար Թուրքիայի պետությունն է հենց այդ գործողությունը կատարել, ոչ թե ինչ-որ մի քանի հատ մարդու գործ է դա, ինչ-որ մի փոքրիկ խմբակի, ոչ, և այսօր Փանդերում գտնվող Էրգենեկոնով, այդ խորը պետություն կոչված Էրգենեկոնի բոլոր այդ անպաստալյալները, ովքեր մեգուսարաններում են և Փանդերում են, հա, 1+1, հա, բոլոր փաստերը մեջտեղ են, քանի որ իրոք Թուրքիայի պետությունը կանգնած է դրա հետևում, և միայն այդ փաստը, որ 7 տարիներ շարունակ դադարանը
Ար այսօր ոչ մի քայլ չի գադարում, այսքան փաստից հետո մեղավորներուն չի պատժում, այսպես ասած միան ֆիզիկապես զեն գծերքին գնացող եւ այդ գործողությունը գադարող խեոջուգրակ մի դղային են պատժել, իսկ մնացածը, որի հետևում գեներալներ, օր գեներալներ, հա, գեներալ քնթաբերներ, Թուրքիայի ամբողջ փանագը եւ ազգային անվտանգության խորհուրդ շատ լուրջ համագարկ մեկայնած, դրանք անձեռնմխելի են եւ անբաժելի։ Ուրեմն İstanbul'u tartsav martkan zov. Hişim ek, որ մենք երկում ենք İstanbul'u bizi tarna Aryan zov. Հրանտը կարողացավ իր այդ հասանելիությամբ իր մարդասիրական համամարդկային արժեքները բարձրացնելու շնորհիվ, այսին այլ լեզու, այլ լեքսիկոն օգտագործելով, հա, հայությանը լավագույնս ծառայել։ Իրոք ասում եմ, չիգա որևէ օրինակ, որը կարելի է զուգահեռ Հրանտ Դինքի այս իր Կողկոտայի ճանապարհին եղերական մահվանից հետո տեղի ունեցած քորզնտասներին։ Վերջին 7 տարիներում կատարված փոփոխությունը հատկապես Կոնստանտինոպոլսում, դրա համալսարանական շրջանակներում, ակադեմիական շրջանակներում երիտասարդաց մոտ արդեն ամեն տարի քիտական աշխատանք անող երիտասարդների, մոտավորապես 25 տարեկան թուրքերի իրենց պատմության հետ առերեսվելու կարելի է ցուցակներ ներկայացնել, այդքան շատ են այդ երիտասարդությունը, որ մեղանչելու համար Հրանտին իր ընտանության օրոք չսադարելու, հա, իրեն չբախտանելու, չբաշխանելու, այժմ ուզում են կորզարազինել, որը մեզ համար շատ կարևոր է հայության համար։ Հրանտին 1.500.000 պլուս 1, հիշում եք, Երևանում երբ թաղման օրը գոլիսում թաղում էր գադարում, մենք այստեղ արեցինք հարարողություն եւ ձեռնագրեր բարձրացող այդ խոց բազմությունը մեր հայրենագիստերի տեսնում էր Պարանցեմ Մայրիկին, մեր արցախյան շարժման առաջին զոհը տված հայ մոր Պարանցեմի հենց տղան է մեր առաջին զոհը 88-ի այդ սկանչելի արցախյան շարժման, որը դարձավ հենց այդ իսկ օրը ամբողջ աշխարհի համար խորհրդանիշ եւ անմիջապես Հրանտ Դինքի գավեցին մեր անմեղ 1.5 միլիոնից ավելի զոհերի հետ եւ առ այսօր դա իրոք խորհրդանշող բան է եւ դա շատ լուրջ շրջանակներում, լուրջ թերթերում Ֆրանսիա, Անգլիա, Գերմանիա բան արձարծվեց, որ սա շարունակվող ցեղասպանություն է, որ ցեղասպանությունը չի ընդհատվել եւ իրոք պատմությունը ցույց տվա, որ դա այդպես է, իմ խոսքի ավարտին քիչ հետո ես ասելու եմ, ինչու Հրանտը 1.5 միլիոն պլուս 1, Հրանտին 1.5 միլիոն պլուս 1 արդեն այս տարի թուրքերը, հա, 2015-ին ընդառաջ իրենք իրենց վեբ կայքերը ահավասիկ այս նկարով են բանարել, սա անողը թուրք է, պատկերացնում եք, հայ չի, 2007-2015 եւ հայերին ինչպես միշտ, հա, նրան հետ են համեմատում, քանի որ նրան մեջ կա 365 հատիկ, տարին ունի 365 օր, ասում է հայերը յուրաքանչյուր օր ապրում են այդ ցեղասպանությունում։ Ուրեմն այդ ժամանակ, երբ ազատության հրապարակում ելույթ ունենալ բադի ունեցողներից մեկը ես եմ եղել, իրանի թեփ մանկության ընկեր, դպրոցական ընկեր, իմ ցերքում բահելի ագոստ 1-ի նրա հետ ծնվեցինք հոդվածը, որը դարավես կապ չունի Հրանտ հետ, որովհետև այդ ժամանակ սա վերջին համարն էր նախքան իր զոհվելը, հունվարի 6-ին մեր Սուրբ Ծննդյան արթիվ հադաբակրված եւ Հրանտը բնտել է, որ իսլամական այդ պետությունում հենց առաջին աճում, հա, այդ Հիսուսին, Հիսուս Քրիստոսին նկատի ունենալով նրա հետ ծնվեցինք, այսինքն շնորհավոր Սուրբ Ծնունդ բան օգտագործեցինք։ Ես վստահ եի, որ այդ օրը, ես այդ զուգահեռ հենց այդ օրը նմարել երևի 23 փետրվար 2007 թվականին այստեղ ազատության հրապարակում, ասեցի նրանք, ովքեր գարձում են, որ նա չի գա, դուք տեսնելու եք, որ մենք պիտի վերածնվենք հենց Իրանով, եւ այդ զուգահեռությունը բարձրագույն դրա համար էր արված։ Հրանտի զոհվելուց հետո ինչ եղավ։ Հրանտի զոհվելուց հետո այսպես երիտասարդ մի հատ աղջնակ տեսնում եք, Իսլամ, հա, ինքը իսլամական դպրոց գնացած, գլխաշորով, ցերքում հայերեն հայադար գրված արդարության համար, Հրանտի համար շարժման է մասնակցում։ Այս տղան, որը ընդառաջ
բանջի այդ լիբերալ երիտասարդության ներգացիչ մեկն է, ինքը եւս աշխարհման անդամն է։ Ուրեմն հրանտի համար, արդարության համար գարկա խոսով մարդիկ դարվա դարբեր ժամանակահատվածներում ցուցեր են անում մեծ ցույցեր, թե Բոլիս, թե Հանրապետական Թուրքիայի դարբեր քաղաքներում այսօր, եւ դա խորհրդանշում են հենց Հրանտ ինքով, որովհետեւ Հրանտ ասել էր նրանք, ովքեր մեզ մեղադրում են, որ մենք հող ենք պահանջում Թուրքիայից։ Այո, ես բացահայտ ասում եմ, մենք հող ենք պահանջում Թուրքիայից, մենք ուզում ենք այդ հողը ոչ թե վերցնել մեր հետ միտեղ դանելու համար, այլ հենց հողի վրա ապրելու եւ մեռնելու համար, որը մեզ է պատկանում։ Սա այս աֆիշայի վրա գրվածն է, դա գրել է Պոլորուս Հրանտենի։ Ուրեմն այդպիսի երիտասարդություն եւ նաեւ քաղաքական հասարակական գազմագերբությունների ակտիվիստների մասնակցությունը, որ շատ տարբեր բևեռների, հա, այսպես ասած ամենաաչից ամենացախ գտնվող քաղաքական շրջանակների տարբեր մարդիկ, որ այստեղ դրանց լուսանկարները կան, տարբեր կուսակցությունների դեպուտատներ, բաներ, Ռաքելի հետ միասին Հրանտի համար, արդարության համար այդ թատական գործընթացներին ամենաակտիվ մասնակցությունը ցույց տալով շարունակում են։ Բարեբախտաբար Հրանտի զոհվելիս ընդամենը դարիներ հետո տեղ ունեցավ մի սկանչելի բան, որը Հրանտինգ ֆոնդացիոնը, հիմնադրամը ստեղծվեց, որը մարդասիրության, համամարտային արժեքներով ապրող մարդկության աշխարհի ցանկացած բևեռում Պերում գաբում է հայության հետ, Թուրքիայի Հանրապետությունում ապրող հայության հետ, ես նկատի ունեմ, եւ արդեն երրորդ տարին է, որ միջազգային մրցանակ է սահմանվել, ու յուրաքանչյուր տարի իր խիզախ հանդուգն հայանպաստ, հա, մարդասիրական գեցվածքը արտահայտող գրող, հրապարակախոս, արվեստագետ, բանաստեղծ, աշխարհի տարբեր երկրներից մարդկանց, ինչպես Նոբելյան մրցանակը, Հրանտին հիմնադրամը մրցանակները դալիս։ Ուրեմն Հրանտինքի այդ անվան անունը գրող հիմնադրամի նախակահու գարկավիճակում է բնականաբար իր այրին Ռաքել Դինքը եւ իր տղան Արարատը համագարկողն է, Արարատ Դինքը։ Ուրեմն այդ թվականից մինչեւ այսօր բազմաթիվ քրքերը տպագրել, թուրքերեն, ֆրանսերեն, անգլերեն, հա, քրդերեն, նույնիսկ հայերեն քրքեր, Հայաստանի Հանրապետությունում եւս տպագրվել է քրքեր, ես բերել եմ իմ հետ։ Ուրեմն, որը իր հոդվածների ժողովածուն է, երկու մոտ ժողովուրդ, երկու հերու հարևան։ Եվ դրանց այս աշխատանքը շարունակում է, երիտասարդաց խմբեր կամ, որոնք համատեղ ֆիլմեր են նկարում այստեղ Հայաստանում եւ Արևմտյան Հայաստանում, թուրք, հայ, քուրդ, զազա երեխաները իրար հետ միասին համատեղ, ուրեմն դեպի հավաքային միտվող քայլեր են կատարում։ Բայց այս ամբողջի ավարտին շատ կարևոր մի բան կա, որ երևի թե ոչ ոքին, ոչ ոքին բաժին չեր հասնի։ Հրանտ Դինքին իր ընտանության օրոք հազիվ ճանաչած, հա, պարզապես այդպես բարեպարոլիսի գարկավիճակով, այդ ժամանակ ազգայնաբոլական միլիետ անունով թերթի հայտնի սյունագակիր, հա, երի թուրքերի, ուրեմն բարակլուխներից երեք մարդուս Ջեմալ Փաշայի թորը հանդիսացող Հասան Ջեմալը, իր ընտանության օրոք երբ մինչև 2007-ի ասում եմ Հրանտի հետ հազիվ շփված այդ անձնավորությունը, ուրեմն մի աննախադեպ իրադարձության առաջին քայլը կատարող մարդ եղավ։ Սա շատ կարևոր է, խնդրում եմ այս լավ լսեք։ Դա ամենաուսանելի, ամենաիական ասելիքն է, որ Հրանտին տիպիկ բնորոշում է, մի անդրանով կարող եք հիշել Հրանտին։ Ուրեմն Հասան Ջեմալը գալիս հասնում է Երևան, գնում հասնում է Ծիզերնագաբերդ, Ձնգի է գալիս այդ մեր հայրենության գրագի առաջ, մեր ամենեղ զոհերի հիշատակին, այդտեղի գրքում գրում է եւ բարձրացան ասում է, ամաչում էի Հրանտից եւ այդ ըսկացումն ինձ ստիպեց բացահայտելու ողջ ճշմարտությունը, հայ ժողովրդից 1915 թիվ ցեղասպանության համար ձնգաչոք ներողություն եմ խնդրում։ Ուրեմն Հասան Ջեմալը
Հայաստանում, որ իրեն Հայաստան բերել է Հրանտը, Հրանտի հիշատակը, ça հետ մահու է լինում Հրանտի զոհվելուց տարիներ հետո։ Եթե կարողացել է Հրանտը այդ երիտուրքերի երեք պարակոլուխներից Ջամալի Թորանը հասցնել Երևան և ծնգի բերել, և նրան քիր կրել դալ թուրքալեզու, որ արդեն տարբեր լեզուներով թարգմանվել է, 1915 Էրմենե Սոյքրումը, հայոց ցեղասպանություն, ուրեմն ինքը դա դեր մեր ապագայի հետ կապված ամենակարևոր առաքելության առաջին իսկ քայլն է անում։ Ահա եւ Հրանտինք հայ մարդու մեզության իրոք անհերքելի փաստը սրանում է գանում։ Եթե նրան հաջողվեց փարոյապես ստիպել մեր ժողովրդից ներողություն խնդրել դալ երիտուրքի թուրքերի դայիչներից մեկի Ջամալի Թորանը, ապա պետք չէ կասկածել նաև, որ նրա նկատմամբ Սուրբ Քորձը մի օր անպայման Թուրքիային ևս հասցնելու է պատմական ճշմարտության ճանաչման անշրջանցելի փաստին։ Ես իրեն շատ մոտիկից ճանաչած մեկնելով 100% համոզված եմ այս եզրակացության հետ, որը իմ միտքն է, որ ես ձեզ ներկայացնում եմ, ու դուք տեսնելու եք, չգիտեմ երբ, բայց այդ օրը կարելի է մենք տեսնել ենք փողոց տա ինչ որ սարերի հետևունքի, այս Թուրքիա-Հայաստան փոխհարաբերությունների համար ամենակարևոր բանը հանդիսացող սահմանի բացում ոչված բանը պիտի խորհրդանշի Հրանտինքը, մի օր Մարկարայից թե ավելի վերևի հատվածից, ովքեր արևելյան Հայաստանի այս կողմից արևմտյան Հայաստան անցնելու են լինելու, հա, այսինքն ոտքով և մեր փոխադրամիջոցներով, այդ կամուրջները կոչվելու են Հրանտինքի անունով։ Եվ Թուրքիայի Հանրապետությունը իբրև պետական միավոր, արճական պետական միավոր, Միացյալ Ազգերի գազմագերության անդամ, ընդունելու է հայոց ցեղասպանության, ուրեմն անհերքելի փաստը, թադաբարդելու է և փողակցման քայլին է գնալու Հրանտինքին ամբողջ իր գիտակցական կյանքում իմացյալ, այսպես ասած, մղած բայկարի փանով, շնորհիվ։ Եվ դա իր սերմերը, այսպես ասած, կցել է արդեն շատ վաղուց, այդ քիչ առաջ հիմնված օրինակները, այժմ ես ելնելի եմ շփվելու և հնարավորություն ունեցողներից մեկն է, հատկապես վերջին տարիներին, հա, Թուրքիայում, այժմ ես ելնելի հետ, հա, պարզապես դրա ապացույցն է։ Եվ պատմությունը շատ քիչ մարդկանց է այդ շնորհը անում, ընդառաջ այդպիսի արժանիք, և հենց դրա համար էլ Հրանտինքը հայ մարդ է, հայորդը, որը մահվանից հետո էլ ծառայում է ազգին։ Շնորհակալություն։ Ուրեմն օրվա անակնկալը Արևմտյան Հայաստանում ծնված Մալատիա քաղաքում, որտեղ ծնվել է Հրանտը Դինք, Հրանտին ծնողներին հոր և մոր կողմից և նրանց ամբողջ Կերտաստանին իր մանուկ հասակից դեռ ճանաչած, իմ համար շատ պատվելի, շատ պատվարժան մի հյուր կա այստեղ, որը իմ համար շատ հարազատ անձնավորություն է։ Նա 1980 թվականին մշտական բնակության նվադագով Կոնստանդնուպոլսից Խորհրդային Հայաստան մշտական բնակությամբ եկած հաստատված Ստեփան Գալոշյանը, որը իր ամբողջ ընտանիքին վերցրեց եկավ Հայաստան, ասելու համար, որ սա է մեր երկիրը և մենք այստեղ ենք ապրելու, և այստեղ Գալոշյան ընտանիք ունեցավ նաև մի զավակ, բացի Արևմտյան Հայաստանի և Բոլիս ծնված իր երեխաներից, որը Գևորգն է, որը դարձավ դարիներ հետո թուրքագետ, մեր համալսարան թուրքագիտության ֆակուլտետը ավարտեց, և այսօր Իստանբուլում թուրքերին հայերեն է դասավանդում, պատկերացրեք։ Ես խնդրում եմ Ստեփան Գալոշյանին գալ այստեղ, որպես պատմի Հրանտի և նրա բնակների մասին։ Ես մի քիչ անսյալ եմ մի դառնեմ, շատ անսյալ եմ, Հրանտինքին Քերթաստանը, առաջին հետին անդինք ազգանդու վեր չգպատ է, իրանց ազգանդու գյուրունյանց է,
Hazar Utayru İnnusunu Hint Tımadali Hamityan Çarteri Cavanak, Gürünen, Pakele Malatya Yekadem. Yep yer bu ekbariyin, İrek Babik'ı. Minçe Vaysor Babik'in Nigariyim Dunum'ga. Ben kiran Gürünyant Amuas'u mey, Malatya'yı barparof. Yer ve miyada yer bayruner. Ben şat modi deyik. Hayrur metiler mer dınere. Megiz megel. Herantin hor yer bayruneri, im yer bayruneri üngerneyi. Hor yer bayrudugan im üngerner. At inka araçı zohu çe arten. İrem de hor yer bayrudugan avedisi elektriker ambes zohu veskınat. Müsü setrağı avtobüs vutarov maatav yerdasart. Etsi tunu yerek tvaganin Malatya en pajameti. İnşa atet polor haykadan da profileri pagvat. Al polor yerekhaneri Turkakos tarnumeyin. Emek şarma geç uzat uzat Turkakan toprotları unsu vardır. Yavim yere hanere ambes çiçe oradan asır İstanbul deva pokveti. Peki hırantı dınmaz çiçer. Yega İstanbul deva vermene meç dari nerverçe hırantları yegan es mangut aspes pokur erdesi hırantin. İnkı panuma aitselelem, manga dunuma aitselelem, gane ankam nero. Hima anna azganlin, gıbnem bidi, gıbnem bidi azganlin. Hadar yeri, in ayrur yeri sun çort vaganin. Minçe vali oru, Türkiye'li azganun çüreyin. İrint, horanın o goş bu meyin. Yev azganlı oraya kanetin. Oren kanetin hayerin atın var, tuka azganın bir darne. Polor hayerin gançetin. İren uzat Turkadan azganın neri dövün, polor yaneri cincetin. Yev mışta bes asbes Turka tuneli bangın ömer. Mek hayrur hittunun danikeyink Malatya'yı mınatat. Hamidiye çarteri damanın yeri kadar hay maateler var. İmbabide yev hor yekbarileri hazar utayrur. İnnusun çors tıvaganin, İnnusun him tıvagani zor vaden. Babas, zor vaden ve çeşitli haydes vor bes gradiyet mart. Aksoren geç çarabaren hep pereleyin. Yev Malatya kakum cardarabet sarkeleyin. Hrantin babma nergarar er, nergarar. İspidat gıdavler er bu meyin. Vortan panof, garmirof, anjamanat. Yev ilet zindani geyet an vortan, vortan garmiri, ay sor koyutun çünü gorab gınat. Yev berbat mutluyunu şat savaliye, şat savaliye. Eski moda harabes kısanı mektarı abirelim Malatya'yı. Malatya, ben asbest devokutçundam tezi, Malatya'nın zirani yer girer. Haykakan ziranı, an Malatya'nın anını panerade arade. Aslariye ben gınatın ki. Desazan yedi için norokumen artın, norokumen. Kerezman adını mınume. Horus kerezmanı tornikleri seyret, yevdıganeri seyret, ayçeretik, mınume, kerezmanı Malatya'yın. Yev yegeçine sarkurmen, yegeçi meç avot gırık. Da gırık, nol panı, arasta, marsta, gabumeyin, lam yegeçiye, mer zamanakların anı zimoragan baha ister, desasçıyı yegeçin. Yev İstanbul deva pofelen meç, Es çıkarovaça, çıkarovaça andega mına. Vorkana korderi slaver, hinkarkani şenkuneye, amen panı tovetsi.
ուտուն թվականին վերադարձա Հայաստան։ Բարքաստու ապրում եմ։ Հրանտինքը ինձ Հայաստանում այցելեց, որպես գիտեր։ Ասի Հրան, սխալ պանանում ես, ասար գիտեմ, ասի դրաս, չեն թողել գիտեմ, գիտեմ որ եղ բարացավ, գիտեմ որ եղ բար, իստե ծավալի նանյավոր կադարվեց ամպանը, միան դե շատ պաները պոխեց Հրանտը, շատ պաները պոխեց։ Ես մանատ եղավ ժամանակս այս տարի, ինձ ճաշի վերավերես Մալատյային քաղաքապետը և հին Մելիդայի, Մելիդենեին քաղաքապետը, միասին եկան, մեզ այսպես խոսեցին, ներողություն խնդրում եք մենք ձեզ մեն, մենք ամեն բանը ձեզ մեն սովորեցինք, ճաշի տեսակները, արեսները, բոլորը ձեզ մեն սովորեցինք, մենք ներողություն խնդրում ենք, ասի ձեր հողն է, դուք ինչ փորձ եք գնացել եք հերը դեղեր, եկեք այստեղ ապրեցեք, մարդին թրոշը, ուր դեղ է, հայրենիքը անդեղ է, ես ամբես ուզում եմ։ Միան Մալատյայով չմնացինք մենք, Կիլիկիա գնացինք, ամբես մի բանը, որ մարդ այսպես ուզվում է, փոլորան բերթերը մանեգանք, բերթերը, լևոնե բերթերը, փոլորով գրած են բիզանթական, ուրարդական, Սելչուկյան հայանուն չի գա։ Եթե սյա գնացինք, լույ բանը, մեծացել է քաղաքները, այնուհետև եթե սյայան անցանք, Բինգյոլ մնացինք, Մինգյոլը տեսանք, Վան եկանք, Ախտամար մտանք, Ախտամար գնացինք եկեցիում, ընդանիքով բարձր ցանով աղոթել սկսեցիք, մի քիչ վերջի ոստիկանի եկավ, ասի ինչ կդարվում է, արգիլված է աղոթելը, ոստիկանին ասի դու չես ապացում, ես մզգիտ մտնամ, քու աղոթդ կդրեմ դու ինչ կանես, ասի չես կեցում, որ հայկական եկեցի է, միան դա անդեղա քրատ է նորից Հայանուն չիկա, վաս բրոդարի թակավոր գագիկը կողմից սարկված է, Հայանուն չիտան, նույն բանը խարպետ է, խարպետում բանում, միան Սուրյանն էր մնացել է, 15 օր մեկ մի բադարակ անում են խարպետում, Վան քաղաքը եկած ժամանակից միան Վանը դեսա, որ ասպես գովում է, որ հես հայկական քաղաք եմ, հայկական քաղաք եմ։ Եվ մի դեղում նախաճաշանում էինք, ուզած պարերիս բագաս պերա, մի քիչ միջեցիք, ասիք մենք Հայաստանի են գալիս եք, մի մեզը մի դխապեք, ինչ ասա, ասա էսը հայ է, փող չեմ ուզում, ինչ կլնի, մենք Հայաստան գալ ուզում ենք, բետությունը մեզ գոգնի է, և նգարվեցիք միասին, ասա որ բոլոր գյուղը, անդեղը հին աննով բերգերի է, ժուղին աննով, հիմա արել են Մուրադիը, և ասին բոլոր գյուղը է, երեկ մնադնում մնում է, եգեցին մնում է, միան դե մի բար հայերեն չեն իմանում, մի բար հայերեն չեն իմանում, միան դա աշկերմն ես ես, բոլորը հայեն, հայեն, և ծավալի ինչ ասիմ, և պաժանվեցիք, ասինք մի եգեք, այդ հիրեցեք, ազատվեք, այսպես է, ես երկար չի պիտը խոսեմ, ես բոլորին Հրանտին և բոլոր Քերթաստանին մաղթում եմ, հողերին թեթև լինեմ։ Հարքիրներ գաներ, ենք երկու պաժին ելս ունենք, մինչև երեկույ հուշ երեկույ ավարդը, ամենավերջում անագնգալն որ աս երկու անագնգալ գա, շատ հուզիչ պայերը գաբրելու ես վստահեմ,
բայց ըստ իված բաստարը պիտի հավաքենք, որովհետև ունենք մեր մեջ երաժշտական այդ արվեստի գործերը ձեզ ներկայացնելու համար հրավիրված անձինք, որոնք հրանտին, հրանտինքին ամենասիրածը, միայն դրանով ապրած երկերը ձեզ պիտի մաղուսեն, որպես իր հոգին սավառնի նաև այստեղ, ուստի վաստարի հավաքելուց հետո, այդ երաժշտներից հետո գրգին խոսքարնող պիտի լինի ու մենք կշարունակենք. Առայժմ. Thank you.
Ժողովի երկրորդ անակնկալը Հրանտ Ինքին վերջին անգամ տեսած, հա, Գենտանի իր հետ շփված այդ վերջին ժողովները ապրած մի անձնավորություն է շատ հարգելի, որը Ագոստ Շապատադերտի հենց Հայաստանից հայերեն այդ 4 էջերի ամենափոխանցականից հոդվածները հայրենիքից կրող, անդադ դպակրող Ձովինար Լոկմագյուզյանը, որը հենց այդ ժամանակաշրջանում գտնվել է Կոնստանտինոպոլսում եւ հանգամանքների փողոցում անշուշտ Ագոստում համակրադանը, որի աշխատակցուին ինքը, նա մի անգամ ես լսել եմ, որ իր հոգու խոսքը ինչպես է արդահայտել Հրանտի արթիվ, երևի իմ այդ կենսագրական կյանք եւ գործունեությունից բացի կա մի հոգեոր բան, որ չես բռնում ձեռքով, կարող է հենց Ձովինարը ձեզ փոխանցի, դրա համար ես հրավիրում եմ Ձովինար Լոկմագյուզյանին, խոսքը իրան է։ Կատարվեց Հրանտի հետ և նա ուր գնաց, բայց բոլորս, որ ճանաչում էինք նրան, մենք սպանվեցինք։ Եվ դուք գիտեք, որ 1582 թվին Բարթոլոմեոսի գիշերն էր, և կաթողիկները սպանեցին բողոքականներին, չէ՞, հուգենոտներին։ Երկու դար անց Վոլտերը ամեն այդ նախորեին 24 օգոստոսի հիվանդանում էր։ Նույնը կատարվում է երևի ոչ միայն ինձ հետ, այլ նրանց հետ, ով գիտեր Հրանտին, և այսպեսի մեզ հետ հիվանդություն է տեղի ունենում։ Մենք նույնիսկ ամաչում էինք ապրել Իրանից հետո, և մեր ապրած օրերը, տարիները կարծես թե մենք պարտք ենք ցկում Հրանտի հանդեպ։ 2002 թիվ Հրանտը, որը մինչև չուներ անցագիր և չէր կարող երկրից դուրս գալ, առաջին անգամ ստանալով այդ անցագիրը կարողանում է այցելել Հայաստանը, այր Հայաստանը, գիտաժողով էր այն ժամանակ, առաջին անգամ Սփյուռք, Հայաստան հանդիպեցին և այլն։ Ինչ գիտեմ, ինչ որ մի դահլիճում էինք, մեկ էլ նստած էինք, մեկ էլ մեր կողքով այսպես անցավ, ցենց Վիհանձն կեցվածքով, Սոս Արտաշեսից Սարգսյան։ Ես ակամա ցենց վեր կացա, ցենց նայեցի հետևից, Հրանտը հարցեց, կհարգիս, դու չի գիտեր ով ա, մենք իրար չենք ճանաչում, արել մտահա, արելահայ։ Երբ Հրանտին խփեցին, ես մի անգամ Սոսին Աստոս Արտաշեսիչին ասեցի, գիտես ինչ, պատմեցի այդ դեպքը, ասում էին, ինչու ինչ ծանոթացրեր այդ վարդյանին Հրանտի հետ։ Դե հիմա պատկերացրեք, ասեց, սա Հրանտ Ինքն է, ակոս շաբաթակա ձեր շատ հաճելի է, ոչ մի բան չէր հասկանա, տեղում կմոռանար։ Այդ ժամանակ, որ Հրանտը եկել էր, նա անդիմադիր կուսակցություններ էր ուսում այցելեր, և մի տեղ նույնիսկ մեզ բանի տեղ չդրեցին, չընդունեցին։ Գիտեք ինչ, այդ արտահայտությունը, որ ասում են գնա մեռի արի սիրեմ, դրա մեջ շատ մեծ ճշմարտություն կա, հենց մահն է որոշում, ով պիտի գնա, ով պիտի մնա, հենց մահն է դա որոշում, մահն է ամփոփում, և նույնիսկ մի 50 տարի պիտի մահից հետո անցնի, որ իմանանք, ով մնաց։ Հիմա ես այստեղ եկա նրա համար, որ մի երկու լույս սփրեմ այդ անձնավորության վրա, ասեմ, թե մարդկության ինչ տեսակին էր նա պատկանում և ինչ ֆենոմեն էր Հրանտ Դինքը։ Իդեպ, Դինք դա հայկական բառ է, հենց նշանակում է ծավար, աղալու քար, իսկական հայկական ազգանուն, իսկական Մալադիայում էր նա ապրում, և եթե ես չգնա երբևէ Թուրքիա, ես չէ իմանա ինչ բան է Հայաստանը, ինչ բան է հայը, հայեցիությունը և այլն։ Բայց Հրանտը, եթե մենք իրան որպես հայ դիտենք և որ նրան սպանեցին որպես հայ, մենք երբեք չենք հասկանում նրա ֆենոմենը, որովհետև նա պատկանում էր այն ընտանիքին, որը կոչվում է մարդկություն, առհասարակ մարդկություն։
Եվ այդպիսի մարդիկ ծնվում են 300 տարի մեկ։ Կա այդպիսի դասավորություն։ Հանճարներ կամ նորարարներ ասենք, որոնք նոր ճանապարներ են հարթում, երկրորդը դա տաղանդներ են, գիտակներ են, որոնք այդ ճանապարները բացադրում են, թե այս հանճարը ինչ արեց, եւ ի վերջո նախիրը, որը կարծիքներ չունի, կարծրատիպերով է օգտվում, վարք չունի վարքագծով, սեր չունի նախասիրությունը եւ այլ եւ այլ։ Այդ հանճարների դասին էր պատկանում, ասենք, իրանք անհամեմատելի են, նրանք ոնց ռուսերեն բարկա, շտուչնա, յավլենիա, մի հատ են լինում այդպիսիները, այդպիսիներ Մարտին Լյութեր Կինգը, չէ, որ որոշեց փոխել այդ իրավիճակը, որ նեգրին կարող էին մոտենային, գիտեք, թկեին երեսի և նա բան չէր կարող անել, և Լյութեր Կինգը փոխեց, փոխողները շատ են լինում, ասենք, Հիտլերը, Լենինը, նրանք միլիոնավոր ուրիշ մարդկային զոհերով չէ որոշեցին փոխել աշխարհը։ Իսկ Հրանտի Մարտին Լյութեր Կինգի նման մարդիկ իրանց կյանքի գնով են փոխում իրավիճակը։ Իհարկե Հրանտը գիտեր, որ նրան սպանելու են, եւ դրա համար նա շատ երջանիկ կյանք ապրեց։ Ֆեզաս շատ, ինչ իմաստով։ Եթե ամեն մարդ գիտի, որ նա վաղ չէ մյուս օրն է մեռնելու, նա գիտի մահկանացու է, վաղ չէ մյուս օր մեռնելու է, Հրանտը գիտեր, որ նա վաղն է մեռնելու, որտև ան ճանապարհը, որտեղ նա ոտքը դրեց, արդեն խաղի կանոնները քեզ ամեն վայրկյան կարող են խփել։ Եվ պարոն Հացպանյանը, որ ցույց տվեց այդ Սաբիա Գյուկչենի մասին, որ նա 2004-ին գրել էր, որ նա հայ է եւ այլն, դե պատկերացրեք, հայ իրանց համար Քյոպեկից վերան բան է, գյավուր հայոյանք է, ինչպես մենք թուրք ենք ասում, եւ նա համարձակվեց ասել, որ Մուստաֆա Քյամալի որտեգրած աղջիկը հայ էր, իսկ նա իրան սիմվոլն էր դարել, առաջին պիլոտը, հասկանում եք, շատ սիմվոլ էր, եւ Հրանտը համարձակվեց դա միջած նրանց չերել հետաքրքրում, նա հայ է, ինչ է, դու Թուրքիայում ով ուզում ես եղի, բայց դու պիտի ասես, որ դու թուրք ես, հասկանում եք, Մուստաֆա Քյամալը միած հենց արտահայտություն ունի, Երանի նրան, ով իրեն թուրք է ասում, շատ հաճախ չեն, շատ հաճախ այդ արտահայտությունը օգտագործելով նույնիսկ ուզերեն փոխում են, ասում են Երևանի նրան, ով թուրք է ծնվել կամ ոչ, թուրք է ասում, ու ինչ ուզում ես եղի, բայց դու քեզ թուրք պիտի ասես, եւ ինչքան գիտենք, այդ սարքած ազգ է, եւ գիտեք ինչ, այսքան որ թուրք թուրք ենք ասում, դա ընդամենը մի 10% է կազմում էթնիկ, 34 էթնոսից է բաղկացած այդ հանրապետություն, այդ ազգ սարքածը, արհեստական ազգ է, եւ դա հիմնված է իհարկե այդ գենոցիդ բան, ոչ մի բան չկա այդ պատմությունը, հայ առհասարակ գոյություն չունի, եւ այդ հետքերն են, ոչ ասում եւ այլը, բայց եթե մենք ուզում ենք հասկանալ Հրանտ երևույթը, մենք պետքա ոչ թե հայ-թուրք հարթության վրա իրեն նայենք, այլ մի ուրիշ հարթություն, տգիտ եւ լուսավոր մարդ, արդար եւ անարդար, օրինակ երեք մենք ականատես էինք, ինչ երթ եղավ, ես նույնիսկ հիշեցի, որ եթե 100 տարի առաջ հայերին ոստիկանների, ժանդարմների ուղեկցությամբ տանում էին դեպի մահ, հիմա 100 տարի անցել է եւ ջահել ոստիկաններ ուղեկցում են շատ երիտասարդ այդ զանգվածը, որը գնացել էր իր սահմանադրական իրավունքը պաշտպաներ, հիմա դուք ինչ պետք է ասեք, որ հայ հայի դեմ դուս եկավ, ոչ, դուք պետք է ասեք, արդար դուս եկավ անարդարի դեմ, ահա դա էր Հրանտը նոր ճանապարհներ, ինչպես ասում են, բացող մարդ է, ինչպես ասենք Փարաջանովը կինոյում, այդ մարդիկ չեն զատում մարդկանց ըստ ազգության, Փարաջանովն է, չէ, ուկրաինական ֆիլմ անեց, հայկական, վրացական, թուրքական Աշիկ Կերիբը, եւ երբ որ Ստամբուլում իրան շրջապատել էին, որ ինքնագիր ինքը տար, մի թուրք իր անձնագիրը մեկնեց, Փարաջանովը նայեց, ինչ ասում, այո, ասում է, իմ անձնագիրը մեջ քո ինքնագիրը դիր, իսկ դա լինում այն դեպքում, երբ որ մարդիկ զանգված ասենք ամբողջ զգում ա, որ
տվյալ մարդը իրեն սիրում է։ Հրանտը ընտրեց այդ ճանապարհը։ Նա ծնվել էր, որ կոտրեր դուրս գար մարդկությունը հանել կաղապարներից։ Կաղապարված են երկու կողմն էլ, հայկականն էլ և թուրքականն էլ։ Թուրքականը ասում է՝ դուք դավաճանել եք, մեզ ռուսներն եք միացել, մենք ձեզ տեղահանել ենք, դուք մեղավոր եք, որ ճամփին մեռել եք և այլն։ Իսկ հայը ինչ ասում, թուրքը մնում է թուրք, երբեք իր հետ չի կարելի լեզու գտնել։ Հիմա Հրանտը երկու կողմն էլ խղճում էր և մտածում էր, որ երկու կողմն էլ բան են, պատմության զոհ են։ Հիմա ինչ է պետք անել, եթե դու ատում ես, դա ագրեսիա է և հակազդեցություն առաջացնում։ Միայն սիրո ճանապարհը, միայն սերը դեպի մարդը, իսկ դա ահռելի էներգիա է սերը, բայց սերը առաջացնում է փոխադարձ սեր։ Հիմա, երբ որ նրան խփեցին, ես չէի նայում ինչ ա կատարվում Թուրքիայում, ես նայում էի մարդկանց դեմքերին, հայաստանցիներին, որոնք նայում էին հեռուստացույց և չէին հավ, ես ինչ ա կատարվում, Թուրքը սպանեց հային, հետո Թուրքը գնաց իր հետևից, և լրագրողները նետվեցին Ստամբուլ, որ պարզեն, ովքեր էին այդ մարդիկ, որոնք գնում էին Հրանտի հետևից։ Դա իհարկե սխալ բան էր, փոխանակ պարզային, ով է Հրանտը, ով էին մարդը, որի հետևից գնում են, որովհետև իրա հետևից գնում էին մարդիկ, հասկանում եք, հենց նույն թուրքը, և Հրանտը որոշել էր ընտրել այս ճշմարտության ճանապարհը, եկեք մենք բացադրենք, թե ինչ բան է հայը և ինչ ա տեղի ունեցել, որովհետև որտեղից իրանք իմանան, որ դպրոցի առաջի դասից հորինված պատմություն են իրենց պատմում, իսկ հայը դա գյավուրը, որ արժանի չի, հայոյանքը, ոնց բացադրենք, և իտակոսը ինքը թուրքերենով էր, արե, որ թուրքին հասցնի այդ ճշմարտությունը, իսկ դրա համար թուրքը, են ամենավերջի թուրքը իր մասին ավելի շատ գիտեր, քան այստեղ Հայաստանում, և քանի որ Հրանտը իմչալուց մի մարդ էր, նա երջանիկ կյանք ապրեց, ինչ իմաստով, նա երբեք չհրաժարվեց ոչ մի իր ցանկություններից, մի անգամ ես հարցեցի Հրանտ, դու չես կարծում, որ մարդ միշտ իր կյանքում հրաժարվում է ինչ-որ բաներից, զրկում է իրան, չգիտեմ ինչ նպատակներ, ասույց ոչ, ես երբեք չեմ հրաժարվել ոչ մի իմ ցանկությունից, իսկ իր ամենամեծ ցանկությունը աղել մարդկանց հասցնել ճշմարտությունը, շատ երկար դա ճանապարհ, բայց տեսեք նրա շուրջը օրը ավելանում էին, մենք որ ասում ենք թուրք, լավ թուրքերը մարդիկ, որոնք մտածում են, դե և դա արդեն կապ չունի նա թուրքա թե ինչ, մենք միշտ հարցում ենք թուրքը գիտի ինչ ա կատարել, իրանք մեզնից լավ գիտեն ինչ ա կատարել, և նա միշտ ասում էր, որ այդ պարլամենտներում, որ մենք բարձասում եվրոպական և այլն, նա կարծում էր, որ հայն ու թուրքը պետք է խոսեն այն տեղ, այն վայրում, որ տեղ դա կատարվել է, և կարևորը այն զգացմունքը, որ նրանք պիտի ունենան իրար հանդեպ, դա էմպաթիան է, այսինքն դու քեզ կարողանաս դնել նրա տեղ, ոչ թե իսկ դու ինձ սենց արեցիր, իսկ դու ինձ սենց արեցիր։ Հիմա երբ նրա ֆենոմենի մասին ասեմ, ամենակարևոր բանը, որ նրա մեջ կար, դա անվախությունն էր։ Նայեք, այս Սաբյա Գյուրջյանի մասին, որ բոլորը սենց բոմբ պայթեց, որ նա գրեց դրա մասին, և բոլոր թերթերը ակոսից վերցրեցին, արտատպեցին, և Հրանտը կիրակի օրը նստած իր տան մեջ, նայում է հեռուստացույց, և այդ գլխավորը, կուսակալի ղեկավարը իրանց մոտ ասեց, այս հոդվածը գրողը առանց բոմբի պայթեցնում է մեր երկիրը, որովհետև միասնություն եք հանդուվ և այլը, մարդ է, ֆիզիկական վախ է ապրում, իհարկե, բայց դրանից հետո նա նորից գրում ասմա, տեսնում եք մենք ասցիք, որ նա հայ է, իսկ դուք ինչ կներեք շուխուր դրեցիք էլի դրանից, այսինքն անվախությունը նրա այդ ֆենոմենն էր, նա գիտեք ինչ ռուսերեն, որ ասում են «Ադիվ պոլինի վոեն», մարդ միայնակ մարդի դուրս չի գա, նա այդ միայնակ զինվորն էր, որը դուրս էր եկել և չունենալով ոչ պաշտոն, հասկանում եք,
բայց ունևոր էր մի կարծեք, որ այն ծակոշիկը խոսում է իր, նա ունևոր էր, եւ այդ ծակոշիկի վրա թկած ուներ, դրա համար ուշադրություն չէր դարձրել։ Հիմա ես չեմ սիրում նրա վերջի հոդվածը, աղավնու մասին, որովհետեւ այդ հրանտը չէր գրել, դա նրա վախն էր գրել։ Իսկ նրան հենց այդ անվախությունը մարդու կոտրել շատ հեշտ է, տեխնոլոգիա է։ Իսկ ինչպես կարելի է մարդու վախեցնել, եթե կպնես, սպառնաս նրա երեխաներին։ Այդ ճանապարհը, որ նա ընտրեց, առհասարակ երեխա չէին ունենում, ընտանիք չէին կազմում, նա ձախակողմյան էր, երբ նա ամուսնանում էր, ասեց, ինչ ես վախենում։ Բայց նա այդ դրանից է չհրաժարվեց, այդ երջանկությունից է չհրաժարվեց, կին, երեխաներ, թոր։ Եվ նրանք այդ սպառնալի այդ վերջի ամիսը ես նրան մահացու լուրջ էր նա։ Երբեմն կատակ էինք անում, բայց այդ լրջությունը, դե մենք ինչ իմանանք, ինչ սպառնալիքներ ստանում, եւ իրոք գլուխս այդ շուռ էր տալի աղավնու պես, ես չեմ սիրում այդ իր աղավնի ասածը, եւ ես չեմ ընդունում 1.5 միլիոն պլյուս 1, որովհետեւ ինքը ինչ երկրում է լիներ, նա պիտի սպանվեր, որովհետեւ այդ ճանապարհ ընտրողները, հիշեք, Փարաջանովին ինչ օրի քցեցին, որ մարդը նոր լեզվով էր խոսում, նոր կինո էր ստեղծել։ Այդ մարդիկ շատ լավ գիտեն իրենց ինչ է սպասում, եւ լիարժեք կյանք են ապրում, մարդ կարող է 1000 տարի ապրի, այդ կյանքը չապրի, ինչ հրանտը, որովհետեւ նա ոչ թե քիչ ապրեց, այլ շուտ ապրեց իր կյանքը, լիարժեք։ Ես դեմ եմ այդ 1.5 միլիոնին, որովհետև ինքը գիտակցորեն էր անում, եւ գիտեք ինչ, մենք շատ տարբեր ենք արևելա ու արևմտահայերը, նույնիսկ իդեալիստ բառը տարբեր նշանակություն ունի։ Իդեալիստ այստեղ ասում են նրան, ով որ երազներով է ապրում, իսկ այնտեղ մեր այն Հայաստանում ասում են երազներ իրագործողներին։ Հրանտը երազ իրագործող էր, նա իդեալիստ չէ, նա շատ լավ գիտեր իրան ինչ է սպասում, դրա համար իրան պլյուս 1 մի ասեք, դա այն կաղապարն է, որի դեմ նա դուրս էր գալի, նա ասում էր, որ այդ սև սպիտակ աշխարհից մենք պետք է դուրս գանք, եւ նա առաջարկել էր այս ճանապարհը, նա նրա նպատակն էր թուրքին իրազեկել, իսկ հային ապացուցել, որ կա նաև ուրիշ ճանապարհ, բացի թուրքը մնում է թուրք։ Եվ եթե ինձ հարցնեն, որ բարի համար նա սպանվեց, իսկ նրան այդ 301-ով բան են ներկայացնում, թե դու թուրքությունն ես նախատել, ինչու, որտեղ գրել ես հայերիս թուրքերին դիմելով, ասել էր, որ երիք է դուք ձեր արյունը կեղտոտեք թուրքով, հասկանում եք, ստեղ մի բառ էր պակասում, այս բառը ատելություն բառն էր, բայց նա այդ բառը չգիտեր։ Ուրեմն Սովինարը խոսքից բացի ունի նաև երգ, ինքը մասնակետ է հենց դրան, բայց մինչև Սովինարի պատրաստ լինելը ես պիտի խնդրեի Մանուկ Հարությունյան, հա, Մանուկ, համեցեք Հարությունի հետ միասին, մի կոնե այս երեկոյի վերջին անգամ նախքան Սովինարի ելույթ ունենալը, լսենք Սարի Յալինը հենց Մանուկի մանջուտով, որը երևի հենց բոլորիս հաջույք կպատճառի։ Խնդրում ենք Սարի Յալին հրանտի հիշատակին։
Գելի բարեկամներ, նախքան ծովինարի այստեղ քալը արիտից օգտվելով ասեմ, որ 2015 թվականին ընդառաջ Նարեկացի արվեստի միությունում յուրաքանչյուր ամսվա վերջին շաբաթը դեղի ունենում թազախոսությունների շարք Արևմտյան Հայաստան և Գիլիգիայում այժմ ապրող հայության վիճակի մասին։ Ուրեմն այս մի ամիսը, քանի որ հենց հրանտի այսօր 19 հունվար օրը լինելու հանգամանքով հուշ երագոյի վերածեցին, բայց երևի այդ նույն հայկական վիլայետների թասախոսությանը համազոր անցավ, ուրեմն հաջորդ թասախոսությունը հայկական 6 վիլայետներից Բիտլիսի նահանգին է վերաբերվում, հա, անցյալում և այսօր Բիտլիսում ինչ կա չի գա, որը դեղի պիտի ունենա 21 փետրվարի օրը, ուրպատ օրն է, ժամը 19:00, խնդրում եմ նրանք, ովքեր մշտավես գալիս են այդ թազախոսություններին, իրենց շրջանագին ևս ասեն, հատկապես Բիտլիսցիներ եթե գան ձեր շրջանագում, որովհետև այժմ Բիտլիսում ինչ-որ կատարվում է, դա ևս շատ հետաքրքիր լսելը, ովքեր գան, ինչ են անում, հայության հետ ինչ կապ ունեն և այլն, դա ի դեպություն պարզապես ձեզ։ Եվ սա մեր արդեն հուշ երեգոյի ամենավերջին բանն է, հանգրվանը, հասանք, և գրգին հրանտին շատ մոտիկից ճանաչած, անցամ շպած, երկար տարիներ իր հետ եղած ծովինարին լսում ենք միասնապար, շնորհակալություն։ Thank you.
Հայկացի արվեստի միություն ունի նոր բնորոշություն ադմինիստրատիվ կծով, որը իմ հայրենակիցն է, Կոնստանդնուպոլսից, Հրանտին շատ մոտիկից ճանաչած անձնավորություն, երևի ձեր այստեղ մշտապես եղողներին անծանոթ է, Պողոս Եյազարյան, ուրեմն Բոլիսը շարունակում է ձեր իր հայորդիներով զարմացնել մեզ բոլորիս, եւ եթե նրանք ովքեր չգիտեն, ասեմ, որ Սփյուռքից ամեն տարի բոլսահայության երեխաները գալիս են Հայաստան տարբեր բուհերում սովորելու մեր հայրենիքի, եւ ինչու երևի թե ես պատճառը կոնկրետ գիտեմ, բայց դա երկար միտասախոսության բան է, նյութ է, եկողներից ահագին երիտասարդներ գնում են մեր պետական կոնսերվատորիա Կոմիտասի անվան այդտեղ սովորելու, որ այդտեղ Կոմիտասը կա, Կոմիտասի գորուստը կա, ամբողջ այդ ցավը կա, որ շարունակում է առ այսօր, այդ որովհետև ամենամեծ երջանկումը, որը ստեղծեց Կոմիտասի իր ընդհանուրը, դա Բոլիսն էր, Բոլիս, որը Թիֆլիսի հետ միասին հայկական մշակույթի բարձր գետը, բարձրակակատը, ուստի այսօրվա հուշ երեկոյի ամենավերջին համարը ես պիտի խնդրեի այժմ Հարեգացի արվեստի միության հենց բնորոշությունը ներկայացնող իմ Բոլսայի հայրենակից Պողոս Եղեզարյանցի, ուրեմն գադարմամբ լսենք կրունկ Կոմիտաս։ Ես ուզում եմ ցանկանալ մի բան, այս երգը Կոմիտաս Անատոլիայից հավաքել է և դարձրել է դասական Նիկոհար հայ երաժշտության մեջ, միշտ մենք մեր դխուր և հզումնալից բահերին ենք երգել, կրունկ ուստի գուկաս, ես մի բան եմ խնդրում այդ կրունկից, որ այլևս մեզ թող բերի բարի, լուսավոր, լավ լուրեր։ Եվ ինչպես խոսքիս սկիզբում ասեցի, Հրանտը լույս էր իր կյանքի օրոք, և լույս դարձավ ավելի մեծ, այսօր այդ լույսը մենք այստեղ ձեզ հետ կիսվեցինք, և ամեն մեկը ձեզ հետ տանելու եք այդ լույսից, ես կրունկ եմ ասելու ակնկալիքով, որ Իրանից այլևս լավ լուրեր ստանանք։ Degnar
Արևմտյան Հայաստանի և Գիլիգիայի տասախոսությունների շարքին հետևում են 21 փետրվար ժամը 19:00 այս նույն դահլիճում Բիթլիսի նահանգ։ Կհանդիպենք, շնորհակալություն, բարի շաբաթ։